Կոռուպցիայի դեմ պայքարը պետք է լինի բազմակողմանի ու բազմավեկտոր։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան գործընկեր կազմակերպության ինֆորմացիա ազատության կենտրոնի հետ համատեղ շարունակում է մարզերում իրազեկել կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի մասին։ Այս անգամ սեմինար էր կազմակերպվել Սյունիքի և Վայոցձորի մարզերի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների և զլմ-ների համար։ Հենց նրանց աջակցությունն է անհրաժեշտ կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքարելու համար։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է անցկացնել հակակոռուպցիոն ուսուցումներ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար, ապա ուսուցում անցածներին տրամադրել փոքր դրամաշնորներ մոնիտորինգի լրագրողական հետաքննական ծրագրերի իրականացման համար։ Դրամաշնորների տրամադրումը բաղկացած է լինելու 4 փուլերից, յուրաքանչյուր փուլի ժամանակ տրամադրվելու է 5 դրամաշնոր, ընդհանուր նախատեսում ենք 20 դրամաշնոր ԿԿ-ների և ԶԼՄ-ների համար։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է նաև ստեղծել հակակոռուպցիոն կոալիցիա, մոտեցնել կառավարության և ԿԿ-ների տեսակետերը անկախ միասնական հակակոռուպցիոն մարմնի ստեղծման և ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական Միության կողմից, 3 տարվա բյուջեն կազմում է 650 000 եվրո։